Իտալիան կորոնավիրուսից ամենաշատը տուժած եվրոպական երկիրն է։ Փակվել են դպրոցները, համալսարանները, երկրի հյուսիսում, որտեղ վարակակիրների մեծ մասն է, կարանտին է։ Խախտողին սպառնում է նույնիսկ ազատազրկում։ Փակեն տեսարժան վայրերը, Լասկալայում չեղյալ են համարված բոլոր ներկայացումները, խանութները դատարկվում են։ Վարակից միակ շահողը դեղատնային բիզնեսն է։ Դիմակները վաճառում եմ հատը 10 եվրոյով։ Այո, մարդիկ գնում են, բավականին լավ են վաստակում։ Վենետիկի ամենամյա դիմակահանդեսը ավարտվել է ժամանակից շուտ։ Միլանից մեկնող գնացքները դատարկ են, թեև ախտահանված։ Իրականում դիմակը լրացուցիչ նախազգուշական միջոցառում է։ Գիտեմ, որ վտանգավոր է, բայց բուժելի։ Բարեբախտաբար առողջական այլ խնդիրներ չունենք, այնպես որ միակ բանը, որ կարող ենք անել, կանխելն է։ Մեկ դեպք արձանագրվել է երկրի հարավում, Պալերմոյում։ Զբոսաշրջիկները կարծում են, որ խուճապը հիվանդությունից վտանգավոր է։ Ավստրիայում գրանցվել է առաջին դեպքը։ Իսպանական Տեներիֆեի հյուրանոցներից մեկում 1000 զբոսաշրջիկ է փակված 3 դեպքի հաստատվելուց հետո։ Հյուսիսային Մակեդոնիայի իշխանությունը հերքում է երկրում վարակի դեպքերը, հորդորում խուճապի չմատնվել։ Իրանում կա կորոնավիրուսով վարակված մոտ 100 մարդ, նրանց թվում առողջապահության փոխնախարարը, զոհերի թիվը 16-ն է։ Վարակի կասկածներ կան Ադրբեջանում, Քուվեյթում, Իրաքում, Օմանում 1-ական դեպք է հաստատվել։ Հարավային Կորեայում հիվանդների թիվը մոտ է 1000-ին։ Չինաստանում COVID-19-ի դեմ նոր պատվաստանյութ են մշակել, իսկ թեստերը հաճախ սխալվում են։ Չինացի մի կնոջ մոտ վարակը հայտնաբերվել է միայն 9-րդ ստուգումից հետո։ Ամբողջ աշխարհում COVID-19-ից մահացել է 2700 մարդ։ Վերջին մեկ օրում չինական Ուհան քաղաքում վարակվել են 508-ը։ Վիրուսը տարածվել է 36 երկրում։ Այդուհանդերձ, առայժմ մահվան դեպքերի թիվը անհամեմատ քիչ է սուր վարակիչ այլ հիվանդությունների ցուցանիշից։ Կարևոր է կանխել վարակի տարածումը, այդ նպատակով նոր քաղաքականություն ենք մշակել։ Գործատուներին առաջարկում ենք անցնել հերակա աշխատելավոճի, կամ աշխատակիցները կարող են աշխատավայր գնալ հերթով, շախմատային սկզբունքով։ Եվրամիությունը համաճարակի հաղթահարմանը կհատկացնի 232 միլիոն եվրո։ Սպիտակ տունը կոնգրեսից նույն նպատակով խնդրել է 2.5 միլիարդ դոլար, թեև նախագահ Թրամփը վստահեցնում է, որ երկրում իրավիճակը վերահսկողության տակ է։ Ի դեպ, վարակը չի կրկնվում, արդեն բուժվածներին վտանգ չի սպառնում։ Չինաստանում վստահեցնում են, անկախ տնտեսական արդյունքից, վարակը արհեստածին չէ։ Սոնա Աղբալյան, Լուրեր։